Փափուկ պաստելային երանգներից մինչև վառ և հյութեղ նեոնային գույներ։ Color Boom Nail Studio-ն ներկայացնում է Հայաստանում նոր սերնդի ինովացիոն ամերիկյան Kiara Sky Deep Powder շարքը, ինչպես նաև լաքերը։ Ուրախ ենք տեղեկացնել, որ վերջապես Հայաստանում է Kiara Sky աշխարհահռչակ ապրանքանիշը։ Պաշտոնական շնորհանդեսին հրավիրված հյուրերը հնարավորություն ունեցան տեղում ծանոթանալու Kiara Sky ապրանքանիշին։ Color Boom-ի պրոֆեսիոնալ և վերապատրաստված մասնագետները հարդարեցին ներկաներից երկուսի ոչ լաքապատ եղունգ ները խոսեցին նյութերի առավելություններից, պատասխանելով հետաքրքրող հարցերին։ Որակապես ավելի արդյունավետ է, ավելի անվնաս է, ինքը եղունգներին չի վնասում, վիտամիններով հարուստ է ինքը, որը որ նաև նախատեսված է հղի կանանց համար, վերականգնում է ավելի եղունգների որակը Kiara Sky-ը։ Բացի այն, որ Kiara Sky Deep Powder-ի պաշտոնական միակ ներկայացուցիչը Հայաստանում Color Boom-ն է, նաև Nail Studio-ից բոլոր ցանկացողները կարող են գնել ինչպես Deep Powder շարքը, այնպես էլ նորաձև և գունեղ լաքերը։ Միջոցառմանը ներկա էին նաև Color Boom-ի մշտական հաճախորդները, ովքեր փաստում էին, որ ոչ ոք սրահից դժգոհ չի հեռանում։ Color Boom Nail Studio-ն հաճախում եմ արդեն 2 տարի է, բացման օրվանից մինչ օրս, շատ գոհ եմ ծառայություններից։ Մեկ անգամ եթե գնում ես, այն ամբողջ մթնոլորտը սպասարկում ու պայմանները, որ ստեղծված է Color Boom-ում, դրանից հետո դառնում ես մշտական հաճախորդ։ Բրենդն արդեն իսկ մեծ տարածում է ստացել Հայաստանում և մեծ պահանջարկ ունի նորաձևությունը գնահատողների շրջանում։ Color Boom մի հաճախորդներն արդեն հասցրել են օգտվել նորարարությունից։ Kiara Sky Deep Powder-ը, բացի նրանից, որ երկար պահպանվում է, նաև իր հանելն է շատ հեշտ եւ չի փչացնում եղունգները։ Սա շատ փափուկ խարտեց և ինձ թվում է, որ շատ ավելի առողջ է եղունգների համար և մարդու համար, ընդհանրապես ավելի հաճելի ու ոնց որ ավելի արագ է առաջ ընկնում։ Ներկաներից ոչ ոք ձեռնունայն չհեռացավ։ Color Boom Nail Studio-ն անակնկալ էր պատրաստել։ Յուրաքանչյուրը թափանցիկ տարայից դուրս բերեցին գունավոր թղթիկները։ 5 ամենահաջողակները Color Boom-ում կօգտվեն Kiara Sky պրոցեդուրայից, իսկ մնացածները ստացան 10% սեղջ սրահում սպասարկվելու համար։ Մարիա Ռաքելյան, Վահագն Ալեքսանյան, Կարեն Թադևոսյան։ Այսօր